Ուղջունում եմ սարգելի հայրենակիցներ։ Ինչպես եւ ամեն օր հանդիպում ենք միասնական տեղեկատվական կենտրոնի տաղավարում, ներկայացնեմ նախ իդիա վիճակը ռազմաճակատում։ Այսօր առավոտնից նորից սկսել են մարտական գործողությունները հյուսային ուղությամբ, թեժ մարտեր չեն եղել, ոչ էլ կեսօր։ Կեսօրվա ընթացքում սկսվել է հուրկու հետանային փոխհրաձիկություն կենտրոնական ուղղությունից մարտունուց դեպի հարավ եւ հադրութից համատարբ հյուսային կողմ ինչպես ներկայացրել ենք նախորդ օրերին անտարների եւ բնակավայրերի հարակի տարածներում այսօր եւս ճեզրոկացվել է մեկ դիվերսիոն հետախուզական խումբ բայց այդ հատվածի մարտերը դիվերսիոն խմբերի դեմ շարունակվում են Հարավային ուղությամբ եւս շատ թեժ մարտեր չեն եղել։ Հակառակորդը մի քանի անգամ փորձել է հարձակողական գործողություններ իրականացնել փոքր օջախային գրոհների տեսքով, կիրառելով տարբեր տեսակի տեխնիկաներ։ Մի քանի անգամ կատարած փորձերը, <li>օրumeն կանխվել են, հետ են շպրտվել, որոշ հատվածներում հակառակորդը ունեցել է նահանջ։ Խոցվել է մի քանի միավոր ավտոմոբիլային եւ զրահտեխնիկա։ 3 երեք, երեկոյան դուք տեսաք այն հայդնի տեսանյութը, որտեղ երևում է, թե ինչպես է ադրբեջանական զինված ուժերի միստորաբաժանում մոտ տասնյակ միավոր զրահատեխնիկա թողել եւ փախել մոտակա անտառները սարերը ձորերը։ Ընդհանուր առմամբ այսօր համեմատաբար մեծ լարվածություն ճի եղել ռազմաճակատի տարբեր հատվածներում։ Ինչպես եւ խոստացել էինք երեկ Այսօր ինտերակտիվ ձևով կներկայացնենք համապատասխան քարտեզ եւ առանձին կետերով կնշենք։ Սային բնակավայրներն են, են որտեղ վերջին 2-3, -23 օրերի ընթացքում ընդնանում են դիվերսիոն խմբերի շեզրոկազմման աշխատանքները, եւ այդ աշխատանքները շարունակվում են ոչ այսօր, ոչ այս ռոպեին։ Հայն բնակավայրերն էին, որոնք մի քանի օր առաջ մաքսիմում հարցակողական պոտենցիալի ժամանակ Ադրբեջանի Հայաստանը ձգտել էին հասնելից։ Սրանք այն ուղղություններն են, որտեղ ակտիվ մարտական գործողነները շարունակվում են այս պահին և նախորդ օրերին։ Օջախային մարտեր հիմնականում Սա այն մաքսիմում, ուրեմն ուղենիշային բնագիցներ, որտեղ Ադրբեջանի զինվաճուրը փորձել էին դուրս գալ ոչ թե Հայաստանի Հանրապետության սահման, որտեղ այս բաները շարունակվում են ընդհանուր մարտական գործողությունները։ Կարմիրով նշված ամբողջ հատվածը Ադրբեջանի զինվաճուրի վերահսկողության տակ թեգուս ժամանակավոր գտնվող տարածքներն են Հարաֆում եւ Հյուսիսում։ Եվ սա հյուսային հատվածն է իսկ ընդհանուր կարտեզի վրա ամբողջական երևում է այս հատվածը։ Քարտեսը փոփոխական է, մշտական չէ, որովհետև ինչպես նշել եմ, մարտական գործողությունները նախ օժախային են, երկրորդ դրանք արագ փոփոխվում են, շատ տեղերում կարող է հայտնվել մի փոքր հետախուզա դիվերսիոն խումբ կամ ինչ որ գրոհիջ առանձին հրոսակախ խումբ, զրահատեխնիկայով կամ փոքր թեթև տեխնիկայով որը կարողանա ուրեմն առաջ գնալ, դա անմիջապես Ադրբեջանի զինված ուժերի կողմից ներկայացվի որբես ուրեմն հաղթանակ հաջողություն եւ ահաժոր տորը կամ մի քանի ժամ հետո հետ շպրթվի եւ հակառակը կարող են նահանջել այդ ուղությամբ եւ մի քանի ժամ հետո փորձեն նորից հակահարձակում իրականացնել տվյալ ուղությամբ։ Այնպես որ կարտեզը այնքան էլ ստատիկ չէ։ Այս պահին